Եկ նա ինձ աջարը մտնենք քո հունակ սրտով, փարապանեն գործնյալ դիրոջ։ Այսօր փակ դուր Տեր Հիսուսին, անոր շնորհքին համար, անոր ողորմության համար քո վրաց։ Այո, Տերևս մեր ցավերը մեր քլխեն վերեն, բայց գիտենք, որ մեր Տեր Աստված այդ ցավերեն բոլորեն ալմեծի, ամեն։ Երկենք Աստծո փակ տանք։ Եկ նա ինձ աջարը մտնենք քո հունակ սրտով, Parapane ornial diroch Yek nayin tacharam nen kohunak sertov yerger bakhe paratsiroch Dankpaka pativa Սարին, իսկապես